Չինացի մասնագետների դիտարկմամբ ամենաօգտակար մրգերի ցանկում առաջին տեղը զբաղեցնում է ծիրանը։ Այն նպաստում է սրտանոթային համակարգի բարելավմանը, աղեստամոքսային տրակտի հիվանդությունների կանխարգելմանը, կարգավորում է նյութափոխանակությունը։ Ծիրանն օգտակար է հատկապես հղիներին։ Երկաթի մեծ քանակության շնորհիվ այն լավ ազդեցություն է ունենում արյուն մատակարարող օրգանների վրա, լավացնում է տեսողությունը, հիշողությունը։ Պտղում պարունակվող երկաթը հեշտությամբ կլանում է թթվածինը, որը տարածվում է օրգանիզմում արյան միջոցով։ Մասնագետները պարզել են, որ մաղադանոսի և ծիրանի պատրաստուկը՝ հյութը, արդյունավետ պայքարում է ուռուցքային հիվանդությունների դեմ։ Ծիրանը առանց որևէ խառնուրդի արդեն լավագույն միջոց է շագանակագեղձի բորբոքման և ադենոմայի դեպքում։ Ի՞նչ տեղի կունենա, եթե օրական մեկ հատ ծիրանաչիր ուտեք։ Ծիրանաչիրը շատ համեղ է, օգտակար և առողջարար։ Այն պարունակում է կալցիում, կալիում, ֆոսֆոր, վիտամին A, C, երկաթ։ Ծիրանի մեջ առկա մագնեզիումը նվազեցնում է սթրեսը և կարգավորում է մարսողությունը։ Վիտամին B-ն, մյուս կողմից, ամրացնում է նյարդերը։ Այս պտուղը հիասքանչ է այն մարդկանց համար, ովքեր ունեն բարձր խոլեստերին։